Պարոն Կարայան, ինչ արդյունքներ ունենք ԵՏՄ-ն եւ Հայաստանը 2 տարի է անցել։ Հիմնական արդյունքները կանում են նանում, որ ապրանքաշրջանառությունը Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների երկու տարվա մեջ անընդհատ աճել անցել, ընդ որում աճել նաև շատ զգալի Հայաստանի Հանրապետության արտադրված ապրանքների արտահանումը դեպի Եվրասիական տնտեսական միության շուկաներ։ Այնուհետև մեծ հնարություն է ստեղծել, որպեսզի Հայաստանում ավելի գրավիչ լինի ներդրումային միջավայրը։ Բայց թվերն այլ բան են, ասում միգրացիոն քաղաքացիներ ներդրումները դեպի Հայաստան տարեստարի նվազում են։ Խոսքը ոչ միայն ռուսական ներդրումների մասին է, այլ առհասար ներդրումների մասին է, որովհետև երբ որ ներդրում են անում 3 միլիոնանոց շուկա եւ ներդրում են անում 180 միլիոնանոց շուկա, ակնհայտ է, որ գրավչությունը կարող է ապրիլին մեր առևտրաշրջանառությունը ԵՏՄ-ի հետ համաձայն ԵՏՄ վիճակագրության անկում է գրանցել առաջին անգամ 96-2016-ի վերջին։ Ես չեմ անում ինչ վիճակագրություն։ Պարոն Կարայան, մեր հայ արտադրողները բողոքում են, որ լարտում իրենց թալանում է, սա է ԵՏՄ-ի նոթաբակցության առավելությունները։ Նման բողոքն չկա, իսկ ինչու՞ չեք նայում, որ բավականաչափ մեծ աճկա արտանումը դեպի։ Իսկ ինչ ասեք, որ իրենց ասում են բարձր հարկեր են դնում անօրենքի բարի են պահանջում։ Չկա նման բան։ Եթե ամփոփեմ այս 2 տարվա արդյունքները, ապա առաջինը դա այն ակնհայտ արդյունքներն է, որ ապրանքաշրջանառությունը Հայաստանի Հանրապետության եւ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների հետ տարեստարի աճել է։ 2016 թվականին արտահանումը Հայաստանի Հանրապետությունում, ուզում եմ հատուկ նշել, վերամշակման արտադրանքի արտահանումը, պատրաստի արտադրանքի արտահանումը աճել է 51.3%։ Միայն Ռուսաստանի դաշնություն, իսկ Ղազախստանի, Բելարուսի եւ Ղրղստանի հանրապետություններ այն աճել է անգամներով։ Առաջին մեր հիմնական արդյունքը, որը որ ես կարող եմ նշել, դա այդ է, որ այն շուկաների ազատականացումը, որը իր մեջ պարունակում էր Եվրասիական տնտեսական միությունը, իր արդյունքները տվեց մեր արտահանման մեջ։ Երկրորդը իհարկե դա ներդրումային միջավայրի գրավչությունն է, ինչը նշանակում է, որ միանալով Եվրասիական տնտեսական միությանը, ներդրողները Հայաստանում ներդրումներ անելիս գնահատում են, որ իրենք ներդրումներն անում 180 միլիոնանոց շուկա։ Ես կարող եմ նշել, որ այն ներդրումային ակտիվությունը, որը որ մենք դες այդ միասին ինչքան է որ ճուզենք, բայց ականհայտ է եւ տեսնում ենք, որ անընդհատ մենք ներդրումային ծրագրեր ենք հաստատում կառավարություն եւ տալի ավտոնություններ, դա խոսում է նրա մասին, որ այդ ներդողները ավելի շագրված են ներդումներ անել Հայաստանի հանրապետություն, որովհետև ներդումներ անելով Հայաստանի հանրապետություն իրենք մուտք ունեն 180 միլիոնանոց շուկա։ Երրորդը դա շատ կարևոր հանգամանք է, դա էներգակիրների ներդրումն է Հայաստանի հանրապետություն։ Միանալով Եվրասիական տնտեսական միությանը մենք կարող ենք էներգակիրներ ներմուծել Հայաստանի հանրապետություն առանց արտահանման մակսատուրքերի, ինչը նշանակում է, որ մենք կարող ենք այդ ռեժիմում մնալ եւ Հայաստանի հանրապետություն ներկրվող հիմնականում գազը եւ այլ էներգակիրները արտահանման մակսատուրքերով չեն հարկվի եւ դրա պատճառով գինը չի բարձրանա Հայաստանի հանրապետությունում։ Եվ հաջորդը դա իհարկե կարևոր հաջողություն է ստացել, դա նաեւ միգրացիոն քաղաքականությունն է, ինչը նորություն է տալի, որպեսզի մենք Հայաստանի հանրապետությունից նաեւ Եվրասիական տնտեսական միություն արտահանենք նաեւ ծառայություններ։ Եթե կարճ համառոտ կարող եմ ասեցա։ Իսկ ինչ վերաբերում բացականը, ապես չեմ կարող արձանագրել, ոչ որ մեծ բացական երևույթներ մենք տեսել ենք։ Պարոն Կարայան, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի բավեկամերաներն են տվյալների համաձայն այս ապրիլին առաջին անգամ 16 հունվարի 1-ից հետո Հայաստանի առևտրի ԵՏՄ-ի երկրների հետ անում է ապրել։ Ինչպես կբացատրեք, սա ինչ է նշանակում, եւ երկրորդ, եթե փորձենք հիմի բերել, ես հասկանում եմ, որ այսօր շատ խոսեցիք նաեւ համաժողովի ժամանակ, ինչ կարող եք ասել ԵՏՄ-ն ինչ տվեց, ինչ չտվեց, այն դրամաբանությունը, որ չանդամակցեինք, ավելի վատը լինելու շարունակում է գույցուն ունենալ, թե այնամենայնիվ այլ մոտեցում, կա շնորհակալություն։ Այո, ես նորից շարունակում եմ պնդել, որ թե մենք չանդամակցենք Եվրասիական տնտեսական միությանը, ապա ավելի մեծ տնտեսական խնդիրներ կառաջանենք այն հիմա։ Ինչ վերաբերում է այս տարվա առաջի ամուսներին, ապա ես կարող եմ ապրիլ ամսին միայն, ապա ես կարող եմ վստահաբար նշել, որ 5 ամսվա տվյալներով Հայաստանի հանրապետության արտահանումը դեպի Եվրասիական տնտեսական շուկան եւս 25%-ով աճել է նախորդ տարվա 51%-անոց աճի վրա։ Պարոն Կարեն, բայց մենք քաղաքականի հետ ենք հիմնականում առևտրի մասին,
Ունենք, ես նաև նշեցի, որ մյուս երկրներում անգամները վաճը մեր արտանում, շնորհակալություն։